Ինձ համար իսկապես շատ դժվար է հերոսներից խոսել, որովհետև նրանք այստեղ են միշտ։ Քանի դեռ մենք շնչում ենք, ապրում ենք, նրանք միշտ մեզ հետ են, միշտ հիշելու ենք ու համոզված եմ մեզնից հետո եկող սերունդը ևս այդ ամենը գալիս է մեզնից, պիտի անուն առ անուն հիշեն մեր բոլոր այն տղաներին, ովքեր իրենց կյանքը չխնայեցին հայրենիքի համար։ Ապրիլի 5-ին հրադադարից րոպեներ առաջ Գորը խոսել է մոր հետ եւ շտապեցրել է, չի կարողացել այլևս խոսել, ասելով որ պիտի սնունդ հասցնի զինվորներին, քանի որ սոված են, ծարհավ են եւ այլևս չեն կարողանում կռվել։ Հրամանատարի հորդորներին չի ենթարկվել, որ եթե գնաս այլևս ետ չես վերադառնալու, ինքը այնու ամենայնիվ գնացել է եւ հացը հասցրել է զինվորներին, երկը հենց դրա մասին է, իսկ Եդարցի ճանապարհին արդեն զոհվել է եւ րոպեներ հետո հայտարարվել է հրադադար։ Պանների կորսել որդիս մեջներ պահապանների գար խոստաց ամատղի գրվից հետո կատղի որ ուղարկ եմ մատղիս զինվոր իմ տղի Չնայած